Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Առաջին հարց հա, որ հիմա շատ տալիս ենք, ինչու սկսվեց պատերազմը։ Դե ես ոչ զինվորական եմ, ոչ քաղաքական գործիչ եմ, ոչ քաղաքական վերլուծաբան եմ, կարող եմ սուբյեկտիվ իմ կարծիքը ասել։ Պատերազմը պետք է սկսվեր, որտեղ Գառնանից պարզ էր, որ պատերազմը լինելու է, ամենայն դեպս այն մարդու համար, ով որ մի քիչ բան է կարդում։ Երբ որ Թուրքիան և Ադրբեջանը համատեղ զինավարժություններ սկսեցին, պարզ էր, որ թուրքական զորքը ոչ մի տեղ չի գնալու Նախճևանից, և նա ոչ մի տեղ չգնաց, պարզ էր, որ պատերազմ լինել կամ չլինելը դա ժամանակի հարց է։ Թաուշի դեպքերից հետո դա ակնհայտ դարձավ։ Իշքանով հող նախապատրաստվեց մեր կողմից, որ պատերազմ լիներ և այսպիսի ընթացք ունենար։ Մաքսիմալ, հնարավորինս։ Կբացեք մի քիչ։ Նայեք, մենք վատացրեցինք հարաբերությունները բոլոր մեր հնարավոր դաշնակիցների հետ, 18 թվականից մենք վատացրեցինք հարաբերությունները Ռուսաստանի հետ, երբ որ ես Թավշյա թիմը գնաց ու լկտիաբար իրան պահեց Կրեմլում առաջի հանդիպման ժամանակ, երբ որ անվտանգության խորհրդի նախագահ նշանակեց Արմեն Գրիգորյանին, երբ որ ԱԱՑ-ի ղեկավար նշանակեց 29 տարեկան, չգիտեմ ինչ ասեմ ում, եւ այլ ԵՌԺԴ-ի մասկի շոուները, բան եւ այլ։ Երբ որ Պարսկաստանի ԱԺ-ում Պարսկաստանի հասցեին հնչեց, որ նա տոտալիտար երկիր է, երբ որ որոշում ընդունվեց ստեղ բացել Իսրայելի դեսպանատուն, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ի կոչ Տրամպին, որ նա պատրաստ է փակել Պարսկաստանի սահմանը, եթե համաշխարհային համույթը վիզիտիլի որոշի սանկցիաներ խստացնել Պարսկաստանի հանդեպ։ Այո, Բոլտոնի այցելությունից հետո ես ինչ եք ուզում դրանից վերան։ Բացի դրանից, վերջի մի տարվա մեջ շատ լկտի հայտարարություններ էր հնչում Ալիևի կողմից, և եթե նկատել եք, ոչ մի պատասխան չի եղել մեր կողմից։ Աննա, ինչ է դրա զգան, դեղին ծաղիկներով դուրս էր գալիս խաղաղություն, ինչ-որ չայ խմենք, չգիտեմ, ազան լսենք Շուշիում, ու Մեհրիբանը հատուկ էտ ազանը լսացրեց, բայց մենակ, առանց Աննա Հակոբյանի։ Այդ ցախ պատասխանա, չէ, դա դիվանագիտական պատասխաններ են։ Երբ որ Թուրքիան և Ադրբեջանը հասկացան, որ այս թիմը որ եկել է, իրանք ոչ մի բան սարքող չեն, իրանք միայն քանդող են։ Երբ որ բանակի վերաբերյալ բաներ, տրուսիկ մայկա ու ելակներ, երբ որ սկսեցին 27 միլիոնով ասայեմ առնել, էլ որ մեկը թվեմ, ամեն ինչ արվեց նրա համար, որ ասեն, արագացրեք այդ պատերազմը, հենց հիմա ժամանակն է, դե արագացրեցին էլ։ Տեսեք, դուք ենք քիչ արվեստագետներից եք, որ ինչ-որ մի ժամանակից հետո ասեցիք սխալվել եմ և ներողություն խնդրեցի։ Այո։ Ճիշտ ասած, ինձ համար շատ զարմանալի էր, որ ասենք 2-3 ամիս հետո արվեստագետները, մտավորականները հերթով շատ քիչ սկսեցին ներողություն խնդրել, ասեմ ինչու։ Այն ոճը, այն գործելակերպը, այն մայրենիով արտահայտչամիջոցները, հիշում եք Նիկոլ Փաշինյանի բղավոցները, գործողությունները, բան ես մի քիչ զարմանում եմ դրանից հետո, ասենք, ինչպես կարելի է հավատալ այս մարդուն, որի գործունեությունը կամ, չգիտեմ, բարակապությունները, հնչերությունները հիմնականում փռեմ, ծեփեմ, մորթեմ, թալանաձպերեմ և այլն, այսպիսի, ինչպես կարելի է այդ մարդուն դեռ շարունակել հավատալ։ Առաջին ես արվեստագետ չեմ, ես պրոդյուսեր եմ։ Երկրորդը ես չեմ ապրում հավատքով, ես հավատում եմ Աստծուն, ուրիշ ոչ մեկին չեմ հավատում։ Ես փորձում եմ ապրել ուղեղով, ես վերլուծել ինչ է կատարվում։
Արվեստագետները հիմնականում իհարկե քաղաքականությունից հասարակական այդ process-ներից դուրս մարդիկ են։ Խելացի արվեստագետ շատ քիչ եմ հանդիպել իմ կյանքում, չնայած վերջին 30 տարին երևի օրվա մեծ մասը հասկացնում եմ արվեստի գործիչների, արվեստի ոլորտի գործիչների շատ եմ սիրում էլ այդ բառը, արվեստի ոլորտի գործիչը, տովապաշ։ Այդ մարդկանց հետ դրա համար ձեր հարցը ի՞նչ եք ուզում այդ մարդկանցից։ Նայեք, Հայաստանում որտեղ որ չկա ներքին շուկա արվեստի գործիչների համար, երկչի դերասանի բան եւ այլն, իրանք ներքին շուկայով շատ վատ կարող են յոլա գնալ։ Իրանք բոլորը կախված են պետությունից, իրանք թքած ունեն այսօր ովա պետության գլուխ, ու ի՞նչ է այդ մարդու անունը։ Իրանք պետությունից մի բան են ակնկալում, իրանց փող տան, իրանք այդ երկու կապեկը վերցնեն, տանեն կաֆե, լատե խմեն, վերջ։ Ու ես զարմանում եմ, որ մեծ նշանակություն է տրվում, այսպես ասած, արվեստի այդ ոլորտի գործիչների ինչ-որ խոսքին։ Եսքան տարի հետո չհասկացանք այդ խոսքի գինը։ Ես ունակ վաղուց եմ հասկացել, իմ վրա չի ազդում։ Ես իմ խելքով եմ ապրում։ Որ բայց հասկացակ, որ այն ինչ որ ասում եք ամեցուկ, այդ իր հետ բերել է այսօրվա իշխանությունը և Նիկոլ Փաշինյանը։ Ընդ որում, եթե այսպես հետևում եք երկուս ու կես տարին, այդ առաջին օրվա հայտարարությունները, ընդ որում դա շատ լավ հանեցրեցի նաև պատերազմի օրերին այդ սուտը 44 օր, դուք երբ հասկացաք դա։ Ես սկսել եմ հասկանալ 18 թվականի աշնանը։ Նայեք, այդ Գեբելսի թեորիաները, այդ ինչպես պետք է ելույթ ունենալ, որ շահել ամբողջ սիրտը, Նիկոլ Փաշինյանը հələ փոքր երեխա էր, ես արդեն գիտեի։ Այդպես շոր մեծ գաղտնիք չէ, էլի, այդ ընդվորում ամբողջ աշխարհում դեռ պոպուլիզմի հիմքում այդ Գեբելսի 10 օրենքն է։ Ինքը մի քիչ ձևափոխվել է, մի քիչ կատարել է, գործվել է, մոդիֆիկացվել է, օրինակ Ջիմ Շարպի գրքում բան եւ այլն։ Եվ երբ որ 18 թվականի աշնանը, ես հասկացա, որ դա տեխնոլոգիա է, որ գնում ամեն ինչը գնում է դեպի պոպուլիզմ, ամբոխավարություն, եւ կարեւորը ամբոխի սիրտը շահելն է, ոչ թե գործանելն է։ Այդ հիշում եք, թողեք թող աշխատեն 100 օրը, լավ, 100 օր թողեցին թող աշխատեն։ Իսկ մեկը հասկացա, որ այս մարդիկ չեն եկել ոչ մի բան անելու։ Չեն եկել։ Այս մարդիկ ինձ խրախճանքով հարցակվեցին այդ արեստական կաշվից կրեսլոների վրա իրանց, որ հասկացա, որ դա է խնդիրը։ Իրանք հասան, ուրիշ ոչ մի բան չեն անելու։ Ընդհակառակ ամեն ինչ անելու են, այդ կրեսլոն կապացմանա իրաց կամակներին։ Այդ ժամանակ մեծ կասկած ընկավ մեջս, ասի հլա սпасել եմ, հիշում եմ այսօր վապես, մինչև 19 թվականի հունվարի վերջ։ Այդ ես ինձ այդ բաներ եմ, էլի ֆլաժոկներ եմ դնում, հլա պաս մի հատ էլ սпасենք։ Ու ընտրությունից հետո դեկտեմբերի 9-ին էր, չէ՞, կարծեմ ԱԺ-ի ընտրությունները։ Այս լրիվ արդեն պարզ դարավ, լրիվ։ Լավ ամնացականյան Միքայել Պողոսյան, չնայած դուք այնպես փակեցիք այդ հարցը, չգիտեմ, արժե այդ հարցը տալ։ Մարդկանց գործունեությունը ամեն ինչը մեր աչքի առջև է, հա, նախկին իշխանությունների ժամանակ ինչպես էին պահում։ Այսինքն դուք այսպես դրեցիք հարցը, ընդհանրապես իրենց հարցը պետք է փակել, չանդրադառնալ, հումորով մոտենալ, հա, այդպես մոտենալ, որ դե հիմա ծաղրում են, դե հիմա այսպես գցնում են։ Նայեք, կինո պրոդյուսեր լինելով դերասաններին շատ լավ եմ ճանաչում, շատ։ Մենակ դերասանի, այսպես ստեղծագործողի ստեղծագործական կյանքը եւ իր անձնական կյանքը, որտեղ մտնում է քաղաքական հայացքները, պետք է տարանջատել։ Չի կարելի դա, նայեք, լավ դերասանը անպայման չի, որ խելացի մարդ է կամ քաղաքական կրթված մարդ է կամ, այսպես ասած, բարոյականություն կարող մարդ է։ Ձեզ ասեմ, 90%-ը ընդհակառակն է լինում։ Դրա համար լավ, ասենք Միքայել Պողոսյանը եւ Լալա Մնացականյանը լավ դերասաններ են, բայց չունեմ ասելու։ Բայց ինչու պետք է իրենց խոսքը լինի արժեքավոր կամ ազդեցիկ հասարակական քաղաքական կյանքում, ես չեմ հասկանում։ Դա չի կարելի դից
տես վերաբերվել։ Դա էլ իմիջիալոս տեխնոլոգիաների եւ խապկանքի մի մեծ մասն է։ Ինչ ելնում է, տես մի 3-4 հոգի էժանով գտնում դեմ են տալիս, ասում են էս ասա էլի։ Դիս շատ լավ գիտեմ, չէ՞, ոնց է արվում։ Դա ստորություն է իհարկե։ Դե հիմա տես։ Դուք չէի՞ց եք, որ ԱԽՆ արդեն մի քանի ամիս է պիտակավորում, որակավորում եք ընդհանրապես Նիկոլ Փաշինյանին իր անձը, իր տեսակը։ Այդ անձով եք կարծում եք պայմանավորված, թե այնուամենայնիվ դուք ինչպես ասացիք, մեծ տեխնոլոգիա է, ի դեմ ըստ Նիկոլ Փաշինյանի մի մեծ թիմի բերեցին եւ ինչ-որ ծրագրեր են իրականացնում։ Եթե այո, ինչ ծրագրեր են, այդ անձի մասին խնդրեք խոսել եւ նաեւ ինչ ծրագրեր են իրականացնում։ Նայեք, ինձ այդքան չի տարբերում Նիկոլ Փաշինյանի անձը, որովհետև ես շատ վաղուց եմ հասկացել իր անձը, դե դասական գիքոր։ Այդտեղ գյուղից քաղաք անցած իր գյուղական կոմպլեքսներով պատկերացնում եք, ասենք հերու գյուղից մարդը, որ գալիս է գնում է քաղաք, տեսնում է այդ քաղաքի ապրող իր տարիքի երիտասարդներին, որոնք որ այս կյանքում ունեն առավելություն այդ քաղաքում ծնվելու փաստով ու այդ անարթարության զգացմունքը, որը որ ծնվում է այդ մարդու մեջ։ Եթե այդ մարդը մի քիչ էլ նախանձա հոգով, հա, ունի նախանձ, չար, դե չարությունը միջալուս նախանձից է ծնվում, չէ՞, դե տենց այդ բանը հոգեբանական սենց պորտրետ է, էլի։ Պատկերացնում եք, չէ՞, այդ մարդը քաղաքում մգնելով ինչ է հասնում։ Այդ եթե շատ սենց մեղ վերաբերվենք, դա Բոնապարտի կոմպլեքսն է, չէ՞, Բոնապարտը կոլոտ էր, ինքը Կորսիկայից էր ու նախանձում էր բոյով գեղեցիկ ֆրանսիացիներին, դրա համար ինքը դարձավ Նապոլեոն։ Հիմա Նապոլեոնի բախտը բերես, նա տաղանդավոր մարդ էր, ասում են ընդհուպ հանճարեր էր։ Հիմա եթե դու նաև ոչ տաղանդավոր ես, ոչ հանճարեր ես, դու հասկանում ես այդ մարդու զգացմունքը, որ ամեն գնով ինչ ուզում ան լինի, այս քաղաքացիներին, որոնք որ վերևից ներքև են քեզ նայում, ապացուցել, որ դու ավելին ես, ձեզ բացատրում, ինքը երբ որ 17-18 տարեկան էր եկավ Երևան ու չկարացավ ընդունվել համալսարան, ինչ է այդ մարդու հետ կատարվել։ Այսօր ինչ որ կա, դրա հետևանքներն է։ Նայեք, իհարկե այդպես մարդիկ շատ են ու շատ քչերին է բախտ վիճակում իրոք ինչ որ լուրջ բանի հասնել, որտեղ հիմնականում 35-40 տարեկանում այդ մարդիկ ջարդվում են, դառնում են բան սոցիոպատներ, բոմժեր, բան եւ այլն։ Հիմա ինչ որ ուժերի, պրինցիպի պարզա, որ ուժերի պետք է այդպես մարդ, հա, ստերեվոյթին Նիկոլ ընկավ այդ Լևոն Տեր-Պետրոսյանը, չգիտեմ ոնց էր կոչվում այդ, այս հասկացա, որ ոչ գիտությունով, ոչ արվեստը, ոչ ուրիշ բնագավառներում, ասենք ընկերություն ձեռբերելով ինքը քաղաքում չի կարա առաջ գնա, որոշեց ամենահեշտ բանը քաղաքականությունով։ Այս մեգաֆոնում գորալուց է ավելի հեշտ բան։ Պրոստը գիտեք էս երկու անգամ ինչի միտինգի դուրս եկա բան։ Ստի իմ համար էլի ուզեցա ցույց տալ, որ այդ ինչ որ ինքը անում է, այդ ամբողջությունը, այդ դրա ավելի լավ ձևերը կա, նուրբ ձևերը, էլի։ Դա այդքան դժվար բան չի։ Ինքը սկսեց գորգռալ բան անել, իսկ այտենց առանց բարոյական նորմերի մարդ, որը որ չունի այդ կարմիր գծերը իր մեջ, այդ մարդիկ շատ օգտակար են քաղաքական ուժերի։ Իրա սկսեցին օգտագործել։ Բայց օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի թմից հետո ով պիտի դուրս գար գորռար բանը, ջարդեք մեքենաները, վառեք պակրիշկեքը, բան։ Մի հատ այտենց գեղացի տղա էր, պետք որ այդ սանդղակով առաջ գնալու համար, այսինքն որ Պետրոսյանն ասում է ինձ որպես գործիկ օգտագործեք, թե պետ ասեցին ինքը վաղուց արդեն հնամար ժանգոտ գործիկ է, հա, փորձես նոր գործիկ գտնել։ Իհարկե։ Գիտակցեց, որ ինքը հին եւ հնամար, բայց վերջին հայտարարությունները դրա մասին չի խոսում Լևոն Տեր-Պետրոսյանի, ինքը անդադար ասում է ես կարևոր գործիկ եմ։ Չէ, նայեք, այդ ես ձեզ հիմա պատմում 2008 թիվը, 90 քանի թվից, չէ՞, 2008 թիվը, 2008 թվին Լևոն Տեր-Պետրոսյանն ուներ առանձնատուն, ինքը արդեն նախագահ էր, նայեք, այդ որ սովորում ես առավոտ արթնանալ, մի հատ նորմալ կոֆե խմել, մի հատ տելևիզոր նայել, նոր տնից դուրս գալ, չես վերցնել մեգաֆոնը, գնես այդ ցուրտ փողոցները, բանը միշտ էս մի 2-3 հոգի պետք են, էլի, որ ագնեն։ Մի կակս այդ մարդը պետք եղավ։
2008-ից հետո այդ նստել դուրս գալ բան, դե այդ, հա, 2008-ի մարտի 1-ի Լևոն Տեր-Պետրոսյանը չեկավ, որտեղ գիտեր նախ տապելու են հնարավորակարակեն, ու սրանց է գցես փողոց։ Դե իրանք չգիտեին, հելացին գոր գրացին, կարակեցին 10 հոգի մարդ մահացավ, իր բախտը բերեց ինքը թռավ, մի ամիս չոր նկուղներում սես ման եկավ, հետո նստեց։ Շուտ բաց թողեցին, բայց ինքը դարավ սենց քաղաքական գործիչ, էլի բան, հալատյալ։ Ատենց, քանի որ ինքը կերպարը այն ամենա այն ստորին խավի, ինքը այդ ստորին խավից է դուրս եկել, ու այդ ստորին խավը սիրում է, այդ ստորին խավը իրա հերոսը պետք է ունենա։ Նայեք, 7-ադ լեզու իմացող ու մի քանի բարձագույն կրթություն ունեցող Լևոն Տեր-Պետրոսյանը չի կարող երկար լինել ազգի հերոս, որտեվ այդ ստորին խավը որ կա, ինքը իր հերոսն է ուզում, ու այդ հերոսը գտնվեց իդեմս այդ ստորին խավից մի մարդու, որը որ դուրս էր եկել այդ ստորին խավից և, այսպես ասած, արտահայտում էր նրա բանը, ցանկությունները։ 2000, չգիտեմ, որթվի նստիրևույթին 17, ես տենց կասկացում եմ 16-17 գտնվեցին ուժեր, հիմա կարանք իրանց ասենք արև մտա մետ, սորոսական բան, գլոբալիստական այդ ուժերը, որոնք որ շատ վաղուս ներխուժել են Հայաստանում և շատ տարածված են։ Շատերն ասում են անգամ հոկտեմբերի 27-ից առաջ էր եւ այդ ամեն ինչը։ Այո, առաջ չգիտեմ։ Դրանք բարձրացրեցին նորից 2008 թվականին, պարտվեցին։ Իհարկե, իհարկե, նայեք, Հայաստանի վրա ծախսվել է մոտ 5 միլիոն դոլար տարեկան։ Դա միայն Սորոսով, հա, այդ երևացող կողմնա։ Լավ, մի 5 միլիոն է ավելացնենք, 10, այդ թոչ թիվ չի։ Պատկերացնում եք ուրիշ երկրներում ինչ թվեր է ծախսվում, ասենք նույն Ռուսաստանի վրա։ 10 միլիոն գցել ես Հայաստանի վրա, չի պրոբլեմ չի։ Պատկերացնում եք այդ 10 միլիոնով, եթե հաշվենք, ինչքան են այդ գրանդերը կրում, ամսեկան մի 1000 դոլար, չէ՞։ Քանի հոգի է ապրել այդ գրանդերով, քանի հոգու են ցիրկի այդ կենթանուպես սովորացրել ոչ մի բան չանել, թղթի վրա ինչ-որ բաներ գրել, գնալ պարկել ասֆալտի վրա, էշեշ դուս տալ, կամ չգիտեմ ինչ-որ զաբոր ներկել կանաչ գույնի, իրա 1000 դոլարը ստանալ, անունը դնել ես ակտիվիստ եմ, այտես մասնագիտություն կա հիմա Հայաստանում, ինքը ակտիվիստ է։ Պատկերացնում եք, էդ ինչ ասած մասա է դարել, ու այդ մասան երբ որ լավ աճացրեցին, եկավ ժամանակը, հրամանը հնչեց, բոլորս, բոլորը էլ իրանք աջակցում են Նիկոլին։ Նիկոլի վրա հակցրեցին Մոնթեի Մայքեն, ասեցին, որ թրաշ թողնի, կեպքեն, քանի որ մի ռոպե, հա, ձերքը հատուկ սարքեցին Բաղրամյանի վրա այդ գմգմը, որը որ հեչպետ չէր իմաստ չուներ, ձերքը կապեցին, արյունով սրտիկ նկարեցին, ու Նիկոլը ուներ մեծ մինուս, ինքը ունի բարձր ֆալցետով ձայն, որը, դե հիմի տենց է այդ մարդը, որը որ տհաճ է, տղամարդը պիտի ցածր ձայն ունենա, ասի հիպնոզ անում է ցածր ձայնը։ Հատուկ արեցին, որ ինքը խրպոտել է, ես կարծում եմ, որ ինքը սառը ջուր խմացրեցին, կեսօրվա մեջ խրպոտացրեցին։ Ես համոզված եմ, որ շատ զիլ թիմը աշխատել Նիկոլի վրա։ Նայեք, ոչ մի ինչ-որ տենց հանճարեղ բաներ չեն արել, սաղ պարզ է, այդ ջիմ շարպ է, մետածիչկի մեջ գրած այդ անտերը։ Այն մնացածը գիտեք, շունիկը, սիրահարները, հա, շունիկը, դե ստեղ չալոնա, Բելարուսիայում ուրիշ էր անունը, կապ չունի, շունիկը, շունիկը, տատիկը, սիրահարվածները, հերոսի սուտի պապիկը, բան, այդ սաղ արեցին, Նիկոլն է ասեց մի բանը, որը որ 2000 տարի ի վեր աշխատում է մարդկանց վրա, ես հարուստներից կվերցնեմ թալանած փողերը, ձեզ կբաժանեմ, այդ օխլոսը, միշտ այդ բանը, այդ իդեան շատ հարմար ուտում է, ու ամեն առավոտ ինքը արթնանում է, սպասում է Նիկոլ Փաշինյանը երբ է իր դուռը զանգելու, այդ օլիգարխների, այսպես ասած, փողերը բաժանում։ Բայց օլիգարխներին մի մասին տար ինչ-որ գրկումներում պահեց, բա, հետո բաստովեց, վստահաբար գումարներ վերցրեց, բա, այդ օխլոսը 2.5 տարի չհասկացա, որ այդ գումարը մնաց Նիկոլ Փաշինյանի գրպանում։
Չէ, չհասկացավ։ Դա ինչպես ասենք դուրս եկան այդ նույն մարդկանց հագիտակել պահում, հետո մեկ էլ մի օր բարձվում է դուրս եկան։ Հենց այնպես չի, չէ՞։ Ոչ մի դատական գործընթաց չկա, ոչ մի բան չկա, ինչպես եղավ։ Քրեական գործեր չկան, ուրեմն փողը չէ վերցել։ Թե ուրիշ ձև կա։ Չէ, ուրիշ է։ Նայեք, դուք փորձում եք դրամաբանության տեսակետից խոսել։ Մարդը սպասում է, 2.5 տարի սպասում է դուրընթացի գումարը բերի։ Հիմա չի բերել։ Դու տեսնում ես նրանից վրակնկալում է, նա ազատության մեջ է։ Վստահաբար ջր գումար վերցրել։ Ոչինչ, բա 30 տարի թալանել են։ Այդ մարդը 2.5 տարվա մեջ։ Այդ Նիկոլ Փաշինյանին հասնի կամ իդեպ։ Չէ, սուտա դա, սուտա է մարդը։ Ինչու է դեպքում այդ մարդը կալանավորեցին, հետո բաց թողեցին։ Բան են, այդ նախկիններն են։ Սա խանգարում են Նիկոլ Փաշին։ Նայեք, այդ խոպելի նորություն չէ։ Դե ուրեմն ինչու գումար է վերցրել։ Եթե գումար է վերցրել, ուրեմն հիմա Նիկոլ Փաշինյանն է։ Ոչ, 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 բան են, դուք չէ, դուք չարամտվեք։ Նայեք, բացադրեմ, շատ հասարակ սխեմա է։ Ինչ ելնում է, տակից մի հատ նոր ինֆորմացիոն բանը բոթա կցվում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը ուզում է այդ փողը տա, առավոտ 9:15 զանգի այդ փողը տա, բայց ծախու դատավորները խանգարում են իրան, բաց են թողնում։ Ուրեմն մենակ Նիկոլն է ուզում, որ ժողովրդին լավը լինի, բայց իրավապահ մարմիններում լիքը նախկիններ կա։ Դու այդ ընթորում է ինքն ասում։ 30 տարի թալանել են, 2.5 տարվա խրացման ո՞ս կարել է։ Ընթորում ինձ այնս խելոք մարդիկ, յանեմ խելոք էլի մարդիկ են ասում։ Շատ ինքը ասեց զենք չկար, 2.5 տարում մենք ամբողջ օդը սպանեցինք, հիմա պատերազմը հակառակը ցույց տվեց, հիմա ինչ են մտածում։ Կամ ինքը ասում է մենք զենք ենք ձեռք բերել, հետո գեներալ գնդապետ Մոսես Հակոբյանը բացահայտում է, որ 130 միլիոն դոլար տվել են այդ զենքին, 3 հատ ձեռք են բերել, հետո պարզվել է անպիտան է եղել, որպես մետալալամ, ով պիտի պատասխան տա։ Այսինքն այս ամեն ինչը այնքան ակնհայտ, ոչ թե ծիծեռնակներով, թռչուններով եկավ մեզ հասավ, այ իրենք լուր բերեցին։ Այս ամեն ինչը հայ ժողովրդի, Հայաստանի, Արցախի գլխին ռումբի տեսքով պայտեց։ Իբրև դժբախտություն, ողբերգություն եւ ավել։ Էլ ինչ պիտի լինի, որ հասկանա ժողովուրդը։ Իմ ամենամեծ ցավը, շոկը եւ դեպրեսիան Նիկոլ Փաշինյանից չի։ Ինձ պատերազմ ժամանակ այդ օրերին ամեն ինչ պարզ էր, ինչ որ Իրանը վերաբերվում։ Իմ ամենամեծ ցավը այն մարդկանց քանակն է, որոնք որ պարզվեց, որոնց պատճառով եւ մենք կորցրեցինք հայրենիքը։ Իսկ մենք չենք կարող ենք կորցնել, չէ, մենք արդեն կորցրել ենք։ Համենայն դեպս ինքնին իշխանությունը մենք արդեն կորցրել ենք, եւ կորուստը ոչ միայն 5000 հոգի երիտասարդ կյանքն է եւ դեմոգրաֆիան 7000-8000 մասին է։ Այո, հնարավոր է 7-8000 եւ 10000-ից ավել ինվալիդ տղաներ։ Այո, հնարավոր է 15, չեմ կարող կոնկրետ թվեր ասել, փորձում եմ քիչ թիվ ասել։ 12000 քառակուսի մետրի փոխարեն ունենք 2-3000։ Այո, 2-3000։ Եվ ստորացված արցախցիներ գյուղերից ստորացված հայեր։ Ստորացված հայեր ունենք։ Այո, ճիշտ ուղղեք։ Ստորացված հայեր ունենք եւ պատճառը ոչ միայն Նիկոլն է։ Նայեք, եթե Նիկոլը մենակ լիներ, ինքը ոչ մի չէր կարող աներ։ Ուրեմն Նիկոլի կողքը պարզվեց, մենք ունենք ղզիկ գեներալներ, ղզիկ, որովհետև հիմա իրանք ձև են անում, որ բանը զինվորական գաղտնիք, մենք զինվորական ենք, մենք քաղաքականությունով չենք զբաղվում, մենք կատարում ենք Գերագույն հրամանատարի հրամանները։ Որը Սպարագեմ Աննա Հակոբյանն էր։ Ոչ, Աննա Հակոբյանը հետևում էր, ինքը բանն էր, սմատրյաշին էր։ Նայ, կա սմատրյաշի գաղութում։ Այդ երբ ասաց։ Հետևորդն էր, ինքը հետևում էր, որ հրահանգները կատարվեն։ Ժարգոնով շատ ասում էլի, դրա համար եմ ասում։ Ժարգոնով շատ բակա չէ, ինչը։ Անցանք։ Ինչու, ես սմատրյաշին իդիմ։ Կա էլի, հա, տենց ուրիշ բար կա։ Զոնա նայողն է, սմատրեշին է, էլի, հիմա զոնա նայողը հայերեն է, սմատրեշին ռուսերեն է։ Ահավոր հիասթափված եմ, մենք գեներալներ ունենք, բան եւ այլ։ Ուրեմն այդ ովոր ունենք կռվող գեներալներին, ուրեմն փաստորեն
դրածոները չեն թողնում, որ մոտիկ գան պատերազմին, իսկ ղզիկները կատարում են այդ դրածոների հրամանները։ Բացի դրանից, այսօր պարզվում է, որ մենք ունենք ԱԱԿ-ին զանգված մարդ, որոնք որ աղանդավոր են, այդ Նիկոլի աղանդն է, էլ, իրենք չեն ապրում տրամաբանությունով։ Իրանց համար հիմա ահավոր ցավոտը ընդունել են միտքը, որ իրանք էլ են դավաճանել հայրենիքը, և իրենք պատասխանատու են այդ արյունետ հեղեղի համար, որը որ հեղեղեց մեր հողերը, իրանք պատասխանատու են դավաճանության համար։ Դուք հասկանում եք, համաշխարհային պատմության մեջ մենք հայերս մի ազգ ենք, որի զինվորական և քաղաքական ղեկավարությունը դավաճանել է իր ազգին և բանակին։ Դրա մասին բացի բաց խոսվում է բոլոր միջազգային ԶԼՄ-ներում։ Ես երեկոներն եմ կարդում, լսում, ես ամեն երեկո գետինն եմ մտնում, ամեն երեկո, ես ամբողջ կյանքս սովորել եմ հպարտությամբ ասել, որ ես հայ եմ, ես են հայերից չէ, որ ասում եմ Սովորովի տատը հայ է, բայց ես միշտ հպարտությունով եմ ասել, որ ես հայ եմ, ես են 7 ազգերից մեկն եմ, որ ամենահինն ենք երկրագունդի վրա։ Հիմա ես համաչում եմ երեխեքս հետ խոսեմ։ Այդ մարդիկ երևի այդքան չունեն արիություն, որ խոստովանեն, որ իրանք պատասխանատու են։ Դրա համար իրանք մինչև վերջ սատարելու են Նիկոլին։ Ոնց որ և Նիկոլը հիմա ապրում է day by day, ինքը ապրում է օրից օր, այս օրը ապրեց, ինքը գիշերը հոգոց է քաշում, չեմ կարծում, որ կարողանում է քնի, որ նայում ես այդ զորքը, որ ինքը բերել է այդ իր խղճ կյանքը պաշտպանելու համար, ինքը շատ լավ հասկանում է իր վերջը։ Նայ 21-րդ դարում թաքնվել հնարավոր չի, ոչ դատաստանից հնարավոր չի, որտեղ ուզում ես տուն ունեցի, ուր ուզում ես գնա, ինչ ուզում ես արա։ Լուծում ինչպես եք տեսնում, պարզ է, որ կապիտուլացիայի տարած երկիրը հանձնած, հայրենիքը հանձնած մարդը հաստատ, եթե ոչ օրերի շաբաթների հարցը պիտի գնա, թե դաշան կլինի այդ ամեն ինչը ողբելու կանջ, արդեն կարծեմ որ մեկին չի հետաքրքրում, այն ամենայնիվ լուծում ինչպես եք տեսնում, և մեկ հարց ևս, ինչու մեզ մոտ չկար են գիտակցում, որ շատ շատեր ասում են, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր հայացքը ուղղեց հերոսների վրա, Արցախի վրա, նախագահի վրա, սա նշանակում էր, որ Արցախ են հանձնելու, ինչու հիմա այն գիտակցումը չկա, որ վտանգը, Սյունիքը, Երևանը չէ, մյուս օրը Երևան։ Դուք Փարաքարի ճանապարհով գնացել եք, հիչ, դե ոնց չլինի գնացած կլինեք։ Այնտեղ այդ ճանապարհի կողքը, որ քաղաքից է դուրս գալու ուրա, Գարնանից մինչև Ուշ աշուն ոչխար են ծախում։ Նայեք, այդ ոչխարները իրանց կյանքի ընթացքում սովոր են, որ առավոտ իրան հանում են յայլա խոտ ուտելու, կամ ձմեռը բերում են։ Այդ մի օրը իրան հանել են ճանապարհի կողքը, այս ոչխարը չի հասկանում իրան ինչ են հանել։ Իրան հանել են, որ անցած մեքենաներից ով որ կակտի, չէ, տանեն, մորթեն իրան ուտեն, ոչխարը չի հասկանում։ Երբ որ կակնում է մեքենա, ասենք 10 հատ ոչխարը կակնած, այդ տերեր իրար հետ խոսում են, ասում է, այս ոչխարն եմ ուզում, այդ ոչխարին տեսել եք, որ մոտիկանում են այդ ոչխարին, որ վերցնեն, մնացածին ինչ են անում, երկու քայլ էսկոմ են գալիս, ասում են բեհ, ու հենց որ այդ ոչխարներից մեկին տանում գցում են բագաժնիկ, ոտու ձեռը կապում են, իրանք նորից սկսում են շարունակել խոտ ուտելը։ Այսինքն մինչև ռումբը Երևանում չպայթի չեն հասկանա։ Մինչև Կասկադին չխփեն Սմերչով, այդ
կապուչինո խմող այդ բիոմասան, այդ իրենք կապուչինո են խմում, այդ իրենց կյանքի կայֆն է, էլի, իրենք դրանով են ապրում։ Մինչև սմերչով չխփեն կասկադին ու այդ սմերչի այդ բան ասկոլկեն, չգնի իրենց բաժակի մեջ, իրենք չեն հասկանալ, իրենք բեն են։ Կարող է դաժան բան եմ ասում, բայց դա իրողություն է, հասկանում եք։ Երբ որ հիմա վիդեո կա, որ տեսնեն Ստեփանակերտի այդ սմերչով խփած շենքերը, ծը շատերին թվում է, որ դա իրենց չի վերաբերվում, շատերին թվում է, թե դե արդը Ղարաբաղն է, մեզնից հեռու է, չէ, դե ոնց կարելի, Սյունիքը որտեղ է, հա, Երևանից քանի կիլոմետր է, էդ էլ է հեռու, ոչխար էլի, ոչխար, դից ուրիշ բան չունեմ ասելու, էդ մարդկանց հետ խոսալ իրենց վրա ազդել ինքան անիմաստ է։ Նայեք, ապագայի վերաբերյալ դա շատ կարճ, ցավոք սրտի, ոչ մեկին չի հետաքրքրելու ոչ իմ կարծիքը, ոչ ձեր կարծիքը, բարեբախտաբար ոչ այդ ոչխարների կարծիքը, ոչ զոմբիների, այլևս լուծելու է Մոսկվան, ոնց որոշի, ատենց է լինելու է։ Հա, հա, այդ, հա, հա, որ մենք որոշում չենք կայացնում։ Չէ, այդ մեր փոխարեն կկայացնեն լավ թե վատ օտարները։ Արդեն լավ թե վատ այդ մենք չենք գնահատելու, իրանք են կայացնելու, իրանք է պարզը ինչ են կայացնելու։ Ամսի նոյեմբերի 9-ից հետո Հայաստանը ռուսական զորքի թիկունքն է, վերջ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։